na kezem side. Jedlin za vatas, me na kezem side. Me na kezem side du. Me na du jes, me na du jes li ne du. Gidem šaben, šaben iz hangaren. Kezem sirenu, menak tu jes, menak tu jes sirenu. Gidem šaben, šaben iz hangarenu. Շատ կարոտել եք ձեզ, ընկերներս նույնպես։ Մի քիչ հուզված ենք, ներող կլնեք, եթե ինչ-որ մի բաներ, հանկարծ ճիշտ չխոսամ, ճիշտ չերքեմ, չմտածեք տենց բաներ, դուք ճիշտ քեֆ արեք, լավ։ Այդ վերևում ո՞նց եք ձեզ զգում։ Շատ լավ, զգուշեղ եք, խնդրում եմ, դուք ո՞նց եք, ստեղ թանկ էր, չէ՞ տոմսերը։ Այսի թանգանոս տոնսերն է, բայց ձեզ տես թանգանոս չպահեք, խնդրում եմ, պտի քեֆ անենք տես ժանք եսօր, լավ, բոլորս, մի հատ բարձր, պատրաստ ենք քեֆ անելու։ Ես թափարում եմ մոլորը
ես մի հատ Սանգնանք դինախչի, բոլորից բանուշի Ինձ համար աշխարում, մի համես մի հատ Սանգնանք դինախչի, բոլորից բանուշի Ինձ համար աշխարում, մի համես մի հատ Սանգնանք դինախչի, բոլորից բանուշի Ինձ համար աշխարում, մի համես մի հատ
Շատ շնորհակալություն Երևանի աղջիկներին, ընդհանրապես հայ աղջիկներին, որ ինձ ոգեշնչել են այս տեսակ երգեր գրելու ձեզ համար։
առանց ձեզ։ Հարցնեմ, դուք պատասխանեք, կհավատամ ձեզ։ Բայց ուզում եմ մենակ այս ներքևը, թանգանոց տոմսերը, հարցնում եմ, թանգանոց տոմսերը ինձ պատասխանում են, լավ։ Ինչ ենք անում, նորից։ Կարել է հենց են պես անել, հիմա նայեք կտեսնեք, ինչ ենք անում, իր սիրելիներ, դուք ինձ համար բոլորը թանկ եք, և ես ուզում եմ, որ տա Աստված, որ քեֆը միշտ ձեզ հետ լինի, քեֆն ու ուրախությունը միշտ ուղեկցեն ձեզ, ձեր կյանքում, ձեզ ձեր երեխաների, ձեր թորների, թավակների, բոլորին ծնված օրից, մեր հայերին Աստված պահապան, հիմա բոլոր սրահը միասին, ինչ ենք անում, տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում երկելուց առաջ փորձում եմ ես մարդկանց համոզել, որ այդ իրանց է նվիրված, որովհետև իրանք էլ Հայաստանում չեն ապրում, ճակատագրի բերումով սփռվել ենք մենք աշխարհով մեկ։ Բոլորին փորձում եմ համոզել, կարծում եմ ստացվում է ինչ-որ տեղ, պետք է մի քիչ էլ իրանք տրամադրվեն, որ ես երկը իրանց համար է, որովհետև իրանք օտարության մեջ են, օտար քաղաքում են ապրում։ Բայց երկի մեջ հնչում է մի հատ քաղաքի անուն, որը ստեղ է, ու այսօր իսկականից մենակ ձեզ համար է, Կիզակետում Հոլիվուդն է։ Դրա համար ես ուզում եմ մի անգամ ևս բոլորիդ
Մաղթեմ առողջություն, Աստված ձեզ պահապան, օտար երկրում, օտար հողերում, լավ եղեք, առողջ եղեք և Հայաստան շուտ-շուտ եկեք։ Գնացի։ Հաջորդ երգը ես նվիրել եմ բոլոր ընկերներին ու հանկարծ կանայք մեր քույրերը, մեր մայրերը ինձ սխալ չհասկանան, ընկերուհիներին, որովհետև անհնար է առանց ընկեր ու առանց ընկերուհի։ Ուրեմն ինձ հետ համաձայն եք, չէ՞ հիմա։ Արահետներ, արահետներ, նման ու տարբեր, ճանապարհը, ճանապարհը
բարձի, եթե չունես ընկեր, այս կյանքը խար է չարու բարի, մենք խաղացել ենք մենակ բարին, այս կյանքը խար է չարու բարի, եկեք խաղանք մենք բարին, չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի ապրել այս կյանքը չէ, առանց ընկեր, ու առանց ընկեր, չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի ապրել այս կյանքը չէ, առանց ընկեր, ու առանց ընկեր. Մոչի շիմանան
չեմ ուզում քոչանը բանի դուշ դարնա ու որ արդեն չխեն թատնա երեմի կանա ոմեն կգնամ կգնամ հելու հելու որ չի մանա իմ պելը ու չգա իմ հետելից իս շագատ նիքոսը Երկեցի բայց աչկիս բան չհասկացա չհասկացա ինչպես այսքան ուշացա ինչ անեմ ուր գնամ որտեղ դափարեմ ասա քեզ մորանամ քեզ միջել դադարեմ գուցե մի քուրիշին հանդիպեմ սիրեմ բայց մինչ այդ պահ ասեմ այս երգը մենք հիմա առաջի անգամ երգեցինք բեմի վրա սենց կենթանի հնչողությամբ իմ սիրելիներ ես խոսքս ուղում եմ բոլոր զինվորահասակ երիտասարդներին տղերքին որպես ձեզ ընկեր եղբայր ինչպես կընդունեք Դուք չեք ծառայում Հայաստանում հայկական բանակին։ Փառք Աստծո, մեր հայ զինվորները ծառայում են եւ պատվով կատարում են իրենց գործը։ Այո, այս սապերը իհարկե մեր զինվորներինն են։ Ովքեր չեն խնայել ոչինչ մեր երկրի համար։ Տարբեր ժամանակ մեր երկրի ճակատագիրը այնպես է, որ միշտ այդպես է եղել չորս կողմից մեզ խանգարել են ապրել եւ մենք միշտ ունեցել ենք հերոսական պատմություններ, հերոսական դրվագներ եւ մեր զինվորները ուղղակի հրաշքներ են գործել եւ նրանցից շատերը Աստծո տված ամենաթանկ բանը այս աշխարհում իրենց կյանքը նվիրել են մեր երկրին, զոհել են մեր երկրի համար։ Այդ պատճառով ես ուզում եմ երգել զինվորական երգ Բայց ինչի սկսեցի ձեզանից զինվորահասակ իմ ընկերներ, որ ապրում եք Հայաստանից դուրս, որովհետև դուք նույնպես ունեք ծառայելիք այստեղ, ձեր վարքով, ձեր գեղեցիկ ապրելակերպով, այնպես ապրելով, որ բոլորը տեսնեն ու մատով ցույց տան, ասեն, տեսեք հայերը ինչ լավն են։ Սա ձեր ծառայությունն է, որ օտար երկրում պիտի անեք բոլորը։ Աստված ձեզ պահապան լինի։ Հայրենիք անկախ եւ ազատ, Հայրենիք իմ մայր հարազատ, Զավակներ հսորաններ, հսկում են դեռները տալեր, Որդիները անվախ չաուշի, Նշվեի անրամիկին։
Բոլորս միասին ձերքերը վեր լավ իմաստով վերև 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 իրար հետ ծափով մար Այսօր շատ գեղեցկացնում ենք մեր համերգը։ Yeah.
Այսքան տեղը ամենը թանգն է ոնց որ տոմսից։ Այսքան տեղը շատ թանգ է եղել։ Էս ինչ են անում։ Սելավը։ Լսեցի։ Այս ականջիս մեջ բան կա, այս մի ականջիսը լավ չի լսում։ Ասում են, ո՞նց է։ Հարկ Աստծո, շատ ուրախ եմ ես ձեզ համար։ Քաղաք հյուսեմ, հյուսեմ թելով երազներից, թե օրորվեմ քամիներից, վաղուց անցած հին օրերից, թե փողոցից փողոց անցնեմ, մտնեմ երկով սարկած այգի, կամ էլ մեր տուն գնամ ու դուրս նայեմ, քեզ կտեսնեմ պատուհանից, Երևանից, Երևանից, անգին քարես, անգին քարե վարդես, Երևանից, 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 ասես թափարել երկնքի տա Երևանից։ Եթե կյանքի ճամփաները ես հեռանամ իմ քաղաքից, եթե օտար ամին տանի, ինձ
ինձ հարազատ իմ ափերից, եթե սուզվեմ օտար ամոր, ալիքներում օտար ծովի հետ պիտի գամ, թե կուզ անցած դարից, ես կարոտիցի քաղաքի Երևանս, Երևանս, անցած սերս, անցած սիրո երկաս, Երևանս, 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 անդարձ կորավ մանկությունս, քո թաղերում, պատասխանում եք, լավ ենք անում, հեղապ, նայ, լավ ասպանցում, գնաց, ինչ ենք անում, լավ ենք անում, հեսել էր, հիմա քեփ ենք անում ու լավ ենք անումը լավ սովորել ենք, հիմա ես ես հարցնում եմ ինչ ենք անում, դուք ինձ պատասխանում եք, քեփ ենք անում, լավ ենք անում, երկուսը իրար հետ, ինչ ենք անում, we'll be right back.
Արո Սարաֆյան, Մարկիզ Մուրզո, Արա Թորոսյան, Գագիկ Թորոյան, Պրոֆ Արթուր Ասրյան, Տիգրան Սանոյան։ Դե գրել ենք սկզբից։ Մենակ իրանց անունները գրած չէ։ Շատ շնորհակալություն, իմ սիրելիներ։ Ինչ ենք անում, շարունակում ենք քեֆը։ Հա բոր։ Չեք ուզում գնաք խաղակ։ Ուրեմ գնացին։ Կրվել է սախարտուղիս։
սրտից տեղ ու ծելը դու ես մենա, առանց կես կավանան մետ նենա, որտեր ես իմ սիրուն իմ միա։ Դեսելը, դեսելը, էլ չեն մորանա, ուզում եմ հանդիպեմ, էլ չեն դիմանա։ Շնորհակալություն հայտնել երկու մարդու նույնպես, ում ոչ թե մոռացա, այլ մոռացել էի։ Ուրեմն ձայնը, որը որ ձեզ դուր եկավ, հույս ունեմ, որ դուր եկավ, արդեն երկար տարիներ շարունակ մեզ համար ապահովում է մի մարդ, որը որ բեմի վրա չի, այլ հեռվում, Միխայիլ Մաքս, Միշա! Շնորհակալություն, և ուզում եմ շնորհակալություն հայտնել US Armenia-ին, շատ շնորհակալություն, անցանք առաջ։ Ես երկը բոլոր սիրահարների համարա, սիրահարներ։ Սիրահարների այգու մեջ ամենոր, թող սիրահարները հավաքվեն բոլոր, թող վարեն բոլոր մոմեր մատուրի, որ չպականսի սերը ողջ աշխարհի։ Ամեն մի սիրահար իր մոմը վարի, ամեն մի սիրահար իր մոմը վարի, ամեն մի սիրահար իր մոմը վարի, ամեն մի սիրահար իր մոմը վարի։ Let's go.
Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, օրագիր նստարան, ինչ երազը, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե Ես ոնց հեղեր մակել, իմ դասատուն են ճահել, հնչեց ագը հնչեց, ու հնչեց վերջին ընգան, վերջին ծաղկներով, մի կիչ ածաչկերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ հարած մնակ բարով. Եվ ինձ հետ միշտ կմնար անմոռաց, անբաժան հուշերը դպրոցական, օրագիր նստարան, ինչ ուրախ, ինչ անհոգ, թե ծմեր էր և թե շոգ, թե տանիք էր հայրական, և թե տուն նվիրական, տունս տուն մեր կողքից, մանկության ընկերուհիս, բայց այսօր արիվ ու տես, ես կարծես, Հնչեց վերջին ընգան, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչկերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնակ. Հնչեց զանգը հնչեց, հնչեց վերջին ընգան, վերջին ծաղիկներով, Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, իմ սիրելիներ, ինչ արած, մենք ես երեկոյի համար պատրաստել էինք ես քանը, ես պիտի գնամ, մնակ բարով!